Բրազիլիա կեղծանունով գերիդը գրաֆիտի արտիստ է, եղել է աշխարի գրեթե բոլոր անկյուններում, սա Հայաստան նրա երկրորդ այցելությունն է։ Հայաստանը շատ եմ սիրում, մարդիկ այստեղ բաց են ու ինձ համար աշխատելը շատ ավելի հեշտ է։ Գերիթը մասնակցում է Կոնդ թաղամասում, Ռուսթավելու անվան 23-րդ հիմնական դպրոցի հարևանությամբ մեկնարկած կոնդենսացված խորագրով փառատոնին։ Երեխաների հետ առանձնակի ջերմությամբ ու սիրով է աշխատում։ Նա համոզված է, հենց երեխաներն են ապագայի դիմագծի կերտողները, ուստի կարևոր է ամրապնդել նրանց կապը քաղաքի պատմությունն արտացոլող հին թաղամասերի հետ։ Կոնդում մեր աշխատանքը կարող է իր ազդեցությունն ունենալ։ Մարդիկ պետք է հասկանան, որ քաղաքի դեմքը միայն մեծ շենքերն ու հյուրանոցները չեն։ Նրանք պետք է սովորեն պահպանել իրենց հին տները։ Փառատոնն անցկացվելու է մինչև հուլիսի 11-ը։ Մասնակիցները անկախ տարիքից հնարավորություն կունենան աշխատելու եվրոպացի եւ հայ արվեստագետների հետ, ծանոթանալու մետաքսագրության, խճանկարչության, գրաֆիտիի մշակույթին։ Ցուցադրվելու են նաեւ անիմացիոն ֆիլմեր։ Մուտքն ազատ է բոլորի համար։ Հետաքրքրվածությունը մեծ է, մասնակիցների պակաս չկա։ Ամսի 11-ին փակման արարողությունը կլինի Հայկ Կարոյի Կարապետյանի երաժշտական ուղեկցությամբ։ Կցուցադրվեն նաև փառատոնի ընթացքում ստեղծված բոլոր աշխատանքները։ Նախաձեռնությունը կյանքի է կոչվել Գյոթե կենտրոնի, Երևանում Ֆրանսիայի դեսպանատան եւ Գերմանա-Ֆրանսիական Էլիզեի ֆոնդի համատեղ ֆինանսավորմամբ։ Ինչու հենց Կոնդը, որովհետև այն Երևանի սիրտն ու զարկերակն է։ Մեր նպատակը մշակույթի միջոցով Կոնդ թաղամասի վրա ուշադրություն հրավիրելն է։ Հուսով ենք մեր գործը կնպաստի, որ քաղաքապետարանը եւ այլ կառույցներ ուշադրության կենտրոնում պահեն քաղաքի այս հատվածը։ Կազմակերպիչները հուսով են, նախաձեռնությունը շարունակական է լինելու, նորից են հանդիպելու, բայց արդեն ավելի բարեկարգ Կոնդում։ Դիանա Գասպարյան, Էդմոնդ Հակոբյան, Լուրեր։